Ողջույն հարգելի ռադիոլսողներ, եթերում Տեխնոդար հաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում Մարգարիտ Աղուշունցը։ Համացանցը մեզ համար տեղեկատվության մեծ աղբյուր է։ Օգտվելով համացանցի ընձեռած գրեթե բոլոր հնարավորություններից հաճախ ենք հանդիպում խնդիրների, որոնք յուրաքանչյուրիս վրա յուրովի են ազդում։ Այդ խնդիրների շարքին կարելի է դասել կիբերբուլինգը։ Ինչ է այն, ինչպես կարելի է պաշտպանվել կիբերբուլինգից, շարունակելով մուտք գործել համացանց։ Ռադիոլսող բարեկամներ, ինչպես հասկացաք, Տեխնոդարն այս թողարկմանը անդրադարձել է կիբերբուլինգին։ Հետևելով հաղորդմանը կլսեք նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի և գիտության աշխարհի կարևոր նորություններ։ Համացանցը բազմաթիվ առավելություններ ունի, բայց ինչպես հաճախ է պատահում կյանքում, այստեղ նույնպես վտանգներ կան, որոնցից պետք է պաշտպանվել։ Եթե կիբերբուլինգի զոհ ես դարձել, հնարավոր է, որ ցանկանաս ջնջել տարբեր հավելվածներ կամ չօգտվել համացանցից։ Սակայն համացանց ընդհանրապես մուտք չգործելը երկարաժամկետ լուծում չէ։ Դու ինքդ սխալ բան չես արել, չէ՞։ Ուրեմն ինչու պետք է շարունակես տուժել։ Դա նույնիսկ բուլինգի ենթարկողին կարող է վատ ազդանշան հանդիսանալ։ Իբր լավ բան է արել ու հասել է իր նպատակին։ Շատերին անծանոթ այս տերմինը բուլինգը գուցե առաջին հայացքից օտար մի բառ թվա, բայց երևույթը ծանոթ է բոլորիս։ Բուլինգը անձի նկատմամբ կիրառվող ագրեսիվ վարքն է, հետապնդում, հոգեբանական տերոր, ծեծ, հեգնանք, ծաղրանք, բամբասանքների տարածում։ Այն կարող է տեղի ունենալ ցանկացած կոլեկտիվում, բայց առավել վտանգավոր է դպրոցականների ու ուսանողության շրջանում։ Բուլինգը իրականացնում են անձինք, ովքեր գերակա դիրք ունեն իրենց շրջապատում։ Եվ այս ամբողջ գործընթացում նրանք միայնակ չեն, հաճախ շրջապատող մարդիկ, ովքեր ուղղակի լուռ հետևում են, վկաների դերերում են հանդես գալիս։ Բուլինգի ենթարկվող անձը սովորաբար չի կարող ինքն իրեն պաշտպանել, ինչի համար և ընտրվում է բռնարարի կողմից որպես զոհ։ Դրանով է բուլինգը տարբերվում կոնֆլիկտից, քանի որ կողմերը հավասար չեն։ Բուլինգը կարող է արտահայտվել ինչպես ֆիզիկական, այնպես էլ հոգեբանական բռնության տեսքով։ Առհասարակ բուլինգի առկայությունը վատագույն ձևով փոխում է մթնոլորտը, լինի դա աշխատանքային միջավայր, լսարան թե դասարան։ Երեխաների դեպքում նամանավան դեռահասության շրջանում դպրոցական բուլինգը առավել վտանգավոր է։ Այդ տարիքում մարդը փնտրում է իր կյանքի իմաստները, իր ճանապարհը, ինքն իրեն։ Ու հանկարծ այդ ճանապարհին հանդիպում է բռնության, որը սովորաբար հենց այն առանձնահատկության հիմքով է լինում, որը կարող է դառնալ նրա վստահության, որպես անձ հաստատվելու կարևոր անկյունաքարը։ Յուրահատուկ արտաքին տեսքը, տարբերվող մտածելակերպը, սիրած զբաղմունքը, առողջական առանձնահատկությունները, սեռական կողմնորոշումը, ընտանիքի սոցիալական ծանր պայմանները եւ այլն։ Իսկ հա թվային տեխնոլոգիաների միջոցով իրականացվող բուլինգը կիբերբուլինգն է, այսինքն կիբերբուլինգի կարող ենք հանդիպել սոցիալական մեդիայի հարթակներում, օրինակ TikTok-ում, Instagram-ում, ինչպես նաև ցանկացած տիպի հաղորդագրություններ ուղարկելու հարթակներում, օրինակ Viber-ում, WhatsApp-ում, նաև առցանց խաղերում։ Դա պարբերաբար կրկնվող վարք է, որի հետևանքով տուժող անձի մոտ առաջանում է վախ, ջղայնություն կամ ամոթի զգացում։ Կիբերբուլինգը կարող է դրսևորվել հետևյալ կերպ։ Սոցիալական մեդիայում ինչ-որ մեկի մասին սուտ կամ վերջինիս անհարմար դրության մեջ գցող նկարներ տարածել, նամակագրության հարթակներում ինչ-որ մեկին վիրավորող կամ սպառնացող հաղորդագրություն ուղարկելը, այլ անձի անունից հանդես գալն ու մեկ այլ մարդու վատ բովանդակությամբ նամակներ ուղարկելը։ Ում հետ է պետք խոսել, եթե որևէ մեկը ձեզ առցանց բուլինգի է ենթարկում։ Ինչու է կարևոր դրա մասին խոսելը։ Ինչպես օգնել ընկերոջը բարձրաձայնել կիբերբուլինգի ենթարկվելու մասին, եթե նա չի ցանկանում։ Եվ արդյոք որևէ պատիժ նախատեսված է կիբերբուլինգի համար։ Հարգելի ռադիոլսողներ, այս հարցերի պատասխանները համացանցում փնտրելիս հանդիպեցի հոդվածի, որտեղ UNICEF-ի մասնագետները հետևյալ կերպ են մեկնաբանում։ Եթե բուլինգը կատարվում է սոցիալական մեդիայի հարթակներում, ապա կարող ես արգելափակել բուլինգի ենթարկողին կամ տեղեկացնել դրա մասին սոցիալական էջի ադմինիստրացիային։ Սոցիալական մեդիայի ընկերությունները պարտավոր են երեխաների համար ապահով թվային միջավայր ստեղծել։ Եթե այնուամենայնիվ ենթարկվել ես բուլինգի, աշխատիր ապացույցներ հավաքել, պահիր համապատասխան հաղորդագրությունները կամ նկարիր գրառումները, հետո ավելի հեշտ կլինի նկարագրել իրավիճակը։
Եթե հենց հիմա վտանգի մեջ ես, ապա անհապաղ դիմիր ոստիկանություն 102 հեռախոսահամարով կամ արտակարգ իրավիճակների ծառայություն 911 հեռախոսահամարով։ Ամեն մեկը կարող է կիբերբուլինգի զոհ դառնալ, եւ եթե դա պատահում է քեզ ծանոթ որևէ մեկի հետ, ապա անպայման առաջարկիր քո օգնությունը։ Կարևոր է, որ ընկերոջդ լսես եւ փորձես հասկանալ, թե ինչու նա չի ուզում կիբերբուլինգի մասին բարձրաձայնել։ Տեղեկացրու նրան, որ պարտադիր չէ ֆորմալ գործընթացով անցնելը, բայց պարտադիր է որևէ մեկի հետ խոսել այդ մասին։ Հիշիր, որ ընկերդ այդ ընթացքում կարող է ավելի խոցելի ու ընկճված լինել։ Հետևաբար, փորձիր ավելի բարի լինել նրա հանդեպ։ Օգնիր նրան հասկանալ ինչ է ուզում ասել եւ ում կարող է դիմել։ Կարող ես նաեւ առաջարկել ուղեկցել նրան։ Ամենակարևորը հիշեցրու ընկերոջդ, որ դու նրա կողքին ես։ Եթե այս ամենից հետո էլ քո ընկերը չի ցանկանում խոսել դրա մասին, ուրեմն օգնիր նրան գտնել վստահելի մի անձի, ով կարող է աջակցել իրեն։ Պետք է հիշել, որ որոշ դեպքերում կիբերբուլինգի հետևանքները կարող են անդառնալի լինել։ Եթե ոչինչ չձեռնարկես, կիբերբուլինգի ենթարկված անձին կարող է թվալ, որ ամեն ինչ իր դեմ է ու որ ինքը միայնակ է։ Հավատա, քո բառերը կարող են օգնել նրան։ Շատ դպրոցներում կիբերբուլինգին լուրջ են վերաբերում եւ կարողանում են գործել ու պայքարել դրա դեմ։ Եթե դու կիբերբուլինգ ես ենթարկվում դպրոցի այլ աշակերտների կամ անձանց կողմից, անպայման տեղեկացրու դպրոցի տնօրենությանն այդ մասին։ Բռնության ու այդ թվում բուլինգի ու կիբերբուլինգի ենթարկվող մարդիկ արդարադատության իրավունք ու բռնություն կիրառողին պատժելու իրավունք ունեն։ Ինչևէ, հարկավոր է նաեւ հաշվի առնել, որ պատիժը միշտ չէ, որ լավագույն լուծումն է եւ կարող է ստիպել բուլինգի ենթարկողներին փոխել վարքը։ Հաճախ ավելի արդյունավետ է վիրավորանքը հաղթահարելն ու հարաբերությունները պարզելը։ Մենք բոլորս ուզում ենք վերջ դնել բուլինգին, հենց այդ պատճառով էլ կարևոր է բարձրաձայնել դրա մասին, բայց մեր ուզած համացանցը կառուցելու համար միայն կիբերբուլինգին վերջ դնելը բավարար չէ։ Մենք ինքներս պետք է ընդունենք, որ այնինչ ասում ենք ու տարածում ենք սոցիալական մեդիայում, կարող է ինչ-որ մեկին վիրավորել։ Մենք մեկս մյուսի հանդեպ պետք է բարի լինենք, թե իրական կյանքում եւ թե համացանցում։ Դա բոլորիս է վերաբերում, առանց բացառությունների։ Ռադիոլսող բարեկամներ, կիբերբուլինգի չենթարկվելու համար պարզապես պետք է շատ ուշադիր լինել եւ համացանցից օգտվելիս կիրառել 7 անգամ չափիր, 1 անգամ կտրիր կանոնը։ Անշուշտ այն կարևոր է նաեւ սոցցանցերում գրառումներ կատարելու եւ տարածելու ժամանակ։ Պետք չէ տարածել անձնական տվյալներ, ինչպիսիք են բնակհասցեն, հեռախոսահամարը կամ դպրոցի համարը։ Պետք է ճանաչել սիրելի սոցիալական մեդիայի գաղտնիության կանոնները։ Ահա մի քանի գործողություն, որոնք կարող ենք իրականացնել ինքներս։ Անձնական կարգավորումների միջոցով կարող ենք որոշել, ով կարող է տեսնել մեր գրառումները, ով չի կարող, ով կարող է մեզ նամակներ գրել, իսկ ով ոչ։ Կարող ենք տեղեկացնել սոցմեդիայի ադմինիստրացիային վիրավորանք պարունակող նկարների, մեկնաբանությունների, գրառումների մասին։ Բացի այն բանից, որ կարող ենք ընկերության հայտը չեղյալ համարել, կարող ենք նաև արգելափակել այդ անձին ու նա այլևս չի կարող տեսնել մեր էջը կամ կապ հաստատել մեզ հետ։ Նույնիսկ կարող ենք ընտրել, թե ումից մեկնաբանություններ ստանալ, իսկ ումից ոչ։ Կարող ենք ուղղակի ջնջել որոշ գրառումներ մեր էջից կամ թաքցնել այն որոշ մարդկանցից։ Հաճախ սոցիալական մեդիաներում որևէ մարդու արգելափակելիս այդ անձը չի տեղեկանում դրա մասին։ Հաղորդման այս հատվածում ծանոթացեք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի և գիտության աշխարհի նորություններին։ Beeline Startup ինկուբատորը, որն իրականացվում է Հայաստանի բիզնես հրեշտակների ցանցի հետ համագործակցությամբ, ընդունում է հայտեր ստարտափներից 7-րդ շրջափուլին մասնակցելու համար, որը բացառիկ հնարավորություն է ընձեռում հայկական ստարտափներին աշխատելու լավագույն և ճանաչված մենթորների հետ, զարգանալու և շուկայում իրենց տեղը զբաղեցնելու համար։ Դիմումների ընդունման վերջնաժամկետն է 2020 թվականի հունիսի 1-ը։ Ընտրված 4-5 լավագույն ստարտափների համար հասանելի կլինի բանային ներդրողների ցանցը, ինչպես նաև նրանք հնարավորություն կունենան անհատական և բաց հանդիպումներ ունենալ Beeline-ի ստարտափ ինկուբատորի խոսնակների և մենթորների հետ, որոնց ցանկում են Հայաստանի և միջազգային ներդրողները և գործարարները, Smart Click-ի համահիմնադիր Ռեմ Դարբինյանը, The Crowdfunding Formula-ի համահիմնադիր Գևորգ Պողոսյանը,
Սաֆարյանը, FlySpace-ի հիմնադիր եւ տնօրեն Մարիո Բերտան, Pixart-ի տեխնիկական գծով գործադիր տնօրեն Արտավազդ Երիցյանը, Workfront-ի տնօրեն Ալեքս Շուտմանը, Orion Worldwide Innovations-ի համահիմնադիր եւ տնօրեն Էմմա Արաքելյանը, Early One-ի հիմնադիր Գևորգ Սաֆարյանը, ձեռներեց եւ ICF trainer Բասամ Նադերը եւ շատ այլ մասնագետներ։ Ոլորտի առաջատար մասնագետների կողմից անցկացվող խորհրդատվությունները կօգնեն ստարտափներին զարգանալու եւ միջազգային շուկա դուրս գալու գործում։ Շրջափուլի տևողությունն է 14 շաբաթ։ Շրջափուլը հաջողությամբ ավարտած ստարտափները կմասնակցեն դեմո օրվան, որտեղ հրավիրված կլինեն ներդրողներ, ոլորտի առաջատար մասնագետներ եւ մեդիա ներկայացուցիչներ։ Նախորդ 6 շրջափուլերի ընթացքում Beeline-ի ստարտափ ինկուբատորը աշխատել է 33 ռեզիդենտ ստարտափների հետ։ 2019 թվականի ընթացքում 15 ռեզիդենտ ստարտափներից 4-ը ստացել են ներդրումներ։ Ինկուբատորի լավագույն ստարտափներից որոշները արդեն հասցրել են ճանաչում ձեռք բերել ոչ միայն Հայաստանում, այլ նաև արտերկրում։ Այս շրջանավարտներից են Forge Fiction-ը, Lucky Card-ը, EasyDmark-ը, Send SMS-ը, Garantech-ը, StackDev-ը, Eventor-ը եւ շատ այլ ստարտափներ։ Beeline Startup ինկուբատորն աջակցում է հայկական ստարտափներին տեղեկանալ եւ միջազգային շուկայում իրենց ճիշտ դիրքը գրավելու հարցում։ Տրամադրում անվճար աշխատանքային տարածք, իրականացնում անհատական հանդիպումներ հավանական ներդրողների հետ եւ կազմակերպում տարաբնույթ դասընթացներ եւ վարպետության դասեր, մենեջմենթի, ֆինանսավորման, PR-ի, թվային մարքեթինգի, մարդկային ռեսուրսների կառավարման եւ այլ թեմաներով։ Ամերիկյան Sorrento Therapeutics կենսադեղագործական ընկերության գիտնականները հայտարարել են, որ հակամարմին են հայտնաբերել, որն ունակ է ամբողջությամբ արգելափակել կորոնավիրուսը։ Ինչպես փոխանցում է Fox News-ը, ընկերության մասնագետները միլիարդավոր հակամարմիններ են փորձարկել, որոնցից հարյուրավորները ունակ են եղել ազդելու կորոնավիրուսի վրա։ Ուսումնասիրելով դրանք, հետազոտողները պարզել են, որ դրանցից մեկը CTI 1499 հակամարմինը կարող է 100%-ով պաշտպանել մարդու բջիջները SARS-CoV-2-ով վարակվելուց։ Ընկերությունից բացատրել են հակամարմնի գործունեության սկզբունքը։ Այն շրջանակի մեջ է վերցնում վիրուսը եւ դուրս բերում օրգանիզմից 4 օրվա ընթացքում։ Ընկերության ղեկավար Հենրի Ջին նշել է, որ փորձարկումները դեռևս լաբորատոր պայմաններում են իրականացվել։ Այդ իսկ պատճառով ընկերությունը դեռ չի կարող դեղ արտադրել։ Նա հավելել է, որ տվյալ դեղամիջոցով բուժում իրականացնելու պարագայում կարելի կլինի վերացնել կարանտինայի միջոցառումները։ Եթե մենք չեզոքացնող հակամարմին ունենանք օրգանիզմում, ապա սոցիալական հեռավորություն պահպանելու կարիք չի լինի, մեկնաբանել է մասնագետը։ Օդագնացության եւ տիեզերական տարածության հետազոտությունների ազգային գործակալությունը ՆԱՍԱ-ն ուրբաթ օրը ներկայացրել է այն հիմնական սկզբունքները, որոնց վրա կազմվելու է լուսնի վրա գործունեության մասին միջազգային համաձայնագիրը, որին ԱՄՆ-ն ծրագրում է ներգրավել մի շարք գործընկեր պետությունների։ Այս մասին Twitter-ի իր էջում հայտնել է ամերիկյան տիեզերական գերատեսչության տնօրեն Ջեյմս Բրայդենսթայնը։ Սա նոր դարաշրջանի տիեզերական հետազոտության լուսաբացն է։ Այսօր ինձ համար մեծ պատիվ է հայտարարել Artemis Accords-ի մասին, որը սահմանում է ընդհանուր տեսլական եւ սկզբունքների շարք բոլոր միջազգային գործընկերների համար, գրել է նա։ Artemis-ի համաձայնագրերը, որոնք իրենց անվանումը ստացել են Artemis ամերիկյան լուսնային ծրագրի պատվին, ներկայացնում են ԱՄՆ-ի եւ գործընկեր երկրների միջև մի շարք երկկողմ պայմանագրեր։ Միջազգային տիեզերական գործակալությունները միանալով ՆԱՍԱ-ի Artemis ծրագրին կկազմեն երկկողմ համաձայնագրեր, բարձրաբանվում է գերատեսչության կայքում։ Ընդգծվում է, որ հիմք կբերվեն 1967 թվականի տիեզերական պայմանագրի սկզբունքները, իսկ նպատակը կդառնա անվտանգ եւ թափանցիկ միջավայրի ստեղծումը։ Աշխարհի խոշորագույն վիդեոհոսթինգը մայիսի 14-ից 15-ին մեծ խնդրի առաջ էր կանգնել։ Աշխարհի բոլոր անկյունների օգտատերերը չեն կարողացել օգտվել YouTube-ի ծառայության բազային գործառույթներից, չի աշխատել վեբ տարբերակի գլխավոր էջը, բջջային տարբերակը, չի փնտրել անհրաժեշտ տեսանյութը եւ չի ցուցադրել ալիքների պարունակությունը, իսկ եթե հաջողվել է դիտել տեսանյութը, ապա բացակայել է մետատվյալները։ Այս ընթացքում հարթակում ինչ-որ բան նայել հաջողվել է միայն կոնկրետ տեսանյութի հղումով անցնելիս, եւ նույնիսկ այս դեպքում էջը թարմացնելուց հետո հաղորդագրություն է ստացվել, որ տեսանյութը հեռացված է հարթակից։
Բացակայել է նաև մեկնաբանությունների, ռեակցիաների կոճակների պանելը։ Reddit-ում հրապարակումներ են տարածվել այն մասին, որ խափանումը ամբողջ աշխարհում է, սկսած Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ Կանադայից մինչեւ Հնդկաստան, ԱՊՀ եւ Եվրամիության երկրներ։ Ծառայության աշխատանքն այս պահին վերականգնված է, սակայն այն ավելի դանդաղ է աշխատում, քան սովորաբար։ Այս հաղորդման համար նախատեսել ենք այսքանը։ Հեղինակ եւ արող Մարգարիտ Աղուշունց, հնչյունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյան, մոնտաժը Նադեժդա Դոլուխանյանի։ Կհանդիպենք